Tahtamatı silsvar, xulodan arzam başabit, da sen misem zeli akvar. Met zeli demar. Daram ben zeli. Pirvel zeli. Met arzam başabit xulodan var, magram mekla akt xor. Ak falan hiç halde burunla bir tadı kart da, utkat kalaşı ya da, esu ara. Garek çok aldı var, çünkü xal bilmem taragam orçe olur deragaca. Ամիտոմ չույնց չորնաբրի բաց սկոլաշի չորնաբրի պորմիտ միմ դիվարդ։ Հոմ գապարի ան ասե գամողորդ ես չույնի սուրուլի սանդրխտեպա։ Իմիտոմրով ես թունդա չույնի վելիգի ամաս մոյիցավուս։ Պանսյոնչի ամժամատ արյան 81 մոսսավլ է, ախլո մախլո ռեգիոնեբիդան, խուլոդան, ոզուրգետիդան, կոբուլետիդան, ծալկիս ռայոնիդան, ադիգենիս ռայոնիդան։ Սիտլասից կայվա մատի սկոլաշից ասուլիտ, դաբրունեմի շեմտեկ սադիլում են, մաս շեմտեկ դասույն էպտեպտան էրթատ, ատարև են ամոդինի մեկ ագվետիլս, ռած մատույս սաճիրող դղիս կանմավոլովաշի, մի օրը դղիս գագվետիլ